մի հատ մի խփեք մի րոպե։ Всё, սենց է։ Սա ասում դու այդ տարածքում կամնի ինան որ ասես։ Всё։ Սա ասում ես։ Այս տոկը։ Նվեր զախնայի, արիեսկում է, արի, մի մոմենտ արիեսկում արի, Բանը միացրիք, հա? Ողջույն հարգելի դիտողներ, CIVILNET-ը ուղիղ հեռարձակում է իրականացնում ազգային ժողովի շենքից րոպեներ անց այստեղից կմեկնարկի Հայաստանի ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի եւ ԱՄՆ ներկայացուցիչների պալատի խոսնակ Նենսի Փելոսիի գլխավորած հանդիպման հիմնական մասը խորհրդարանում կողմերը պատրաստվում են հայտարարությամբ հանդես գալ եւ պատասխանել լրագրողների հարցին։ ԱՄՆ ներկայացուցիչների պալատի խոսնակը 3 է ժամանել Երևան, նա մի շարք հանդիպումներ ունի, այդ թվում այսօր հանդիպում է եղել ազգային ժողովի նախագահի հետ, ինչպես նաև Հայաստանի իշխանության մյուս ներկայացուցիչների, մասնավորապես վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ։ Նախքան Հայաստան ժամանելը նրա գրասենյակը հայտարարություն է տարածել, նշելով, որ Փելոսիի գլխավորած պատվիրակության այց Հայաստանի ցույց կդնի ԱՄՆ հանձնառայությունը անվտանգ տնտեսական բարեկեցիկ եւ ժողովրդավար կառավարմանը Հայաստանում եւ Հարավային Կովկասում։ Կոնգրեսի մեր պատվիրակության այցը Հայաստան հզոր խորհրդանիշն է Միացյալ Նահանգների հաստատական վճռականության ունենալ խաղաղ բարեկեցիկ եւ ժողովրդավար Հայաստան եւ կայուն ու խաղաղ Կովկասյան տարածաշրջան, նշված է հայտարարության մեջ։ Այս հանդիպումը համընկնում է նաեւ սեպտեմբերի 13-14-ի ադրբեջանական ռազմական ագրեսիայի իրադարձություններին, թեև այն նախատեսված էր ավելի վաղ, սակայն ռազմական իրավիճակը չխանգարեց ԱՄՆ ներկայացուցիչների պալատին, որպեսզի ժամանի Հայաստան
երեք Զվարթնոց օդանավակայից դեպի Հայաստանում ԱՄՆ դեսպանատուն Փելոսին դիմավորել են նաև մի շարք քաղաքացիներ տարբեր պաստառներով։ Այցը նախատեսվում է սեպտեմբերի 17-ից 19-ին, ինչպես արդեն նշեցի, ներկայացուցիչների պալատի խոսնակը կհանդիպի նաև վարչապետ Նիկոլ Փաշինյանին, ազգային ժողովի նախագահին, որի հետ հանդիպումը արդեն ավարտական փուլում է։ Նա նաև ծաղկեպսակ է դրել Հայոց ցեղասպանության հուշահամալիրում և ելույթ կունենա Գաֆէսչյան արվեստի կենտրոնում։ Իդեպ պատվիրակության կազմում են ԱՄՆ ներկայացուցիչների պալատի էներգետիկ և կոմերցիոն հարցերով հանձնաժողովի նախագահ Ֆրանկ Փալոնեն և ներկայացուցիչների պալատի անդամներ Աննա Էշուն և Ջեքի Սփիերը։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի հետ համատեղ հայտարարությունից հետո կողմերը նաև կպատասխանեն լրագրողների հարցին, կանրադառնան տարածաշրջանում և հայ-ամերիկյան հարաբերություններում առկա մի շարք խնդիրների և հարցերի։ Նարեկ ջան, հիմա չէր կարելի պայմանավորվել դուք բոլորով։ Մի քանի հարց տայիք, ձեր ուզած հարցերը։ Դժվար է դիմության ընկերությունների հանրավատել։ Ժողովուրդ ջան, լրագրողներ, այն կողմն էլ մի փոքր կանգնեք, ստեղ այնքան շատ եք։ Դստեղ եք դիմացեք։ Հետևի մասը կարող եք կանգնել։ Ստեղ այնքան շատ եք։ Չստեղ է նոր լավ։ 1 2 3 4 5 6 7 8 9 10 1 2 3 4 5 6 7 8 9 1 2 3 4 1 2 3 4 5 6 7 8 Всё, կա։ Կռիվ ալմաղալ չկի, հանդիսադի չգիտեմ ժողովուրդ չան, ես չհասկացեմ որոշեցի մի բանը։ Եմ մյուս կողմից պետք է բանը լինի, մեկն ու ազատությունը եմ մյուս կողմից լինեն։ Ինչպես արդեն տեղեկացրել եմ, ԱՄՆ ներկայացուցիչների պալատի խոսնակ Նենսի Փելոսին Ծիծեռնակաբերդի հուշահամալիրում հարգանքի տուրք է այսօր մատուցել Հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին, ծաղկեպսակ դնելով հուշահամալիրի մոտ։ Ծաղիկներ է խոնարհել նաև անմար կրակի մոտ։ Փելոսին, որը Հայաստան է ժամանել սեպտեմբերի
Փելոսին ուղեկցում է ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը, հենց նրա հրավերով է նա ժամանել Հայաստան։ Ալեն Սիմոնյանն էլ նրան ուղեկցում էր։ Ավելի վաղ Փելոսին իր Facebook-յան էջում գրել էր. «Մեջբերեմ, մեր հիմնախնդիրը 1787 թվականի Սահմանադրության օրը ժողովրդավարությունը գերադասեցին բռնապետությունից։ Սերունդներով մենք պաշտպանել և պահպանել ենք այդ ընտրությունը։ Այսօր ԱՄՆ-ից մինչև Ուկրաինա, Թայվան և Հայաստան աշխարհը կանգնած է ժողովրդավարության և բռնապետության միջև ընտրության առաջ, և մենք պետք է նորից ընտրենք ժողովրդավարությունը»։ Մեջբերման ավարտ։ Ավելի վաղ նա նաև տեղեկացրել էր, որ Հայաստան կատարեց այցի շրջանակներում կառավարության առաջնորդների, քաղաքացիական հասարակության և անվտանգային մարմինների անդամների հետ աշխատանքային հանդիպումների ժամանակ իրենք կհայտնեն ԱՄՆ-ի որպես ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահ և Հայաստանի երկար տարիների բարեկամ, ուժեղ և շարունակվող աջակցությունը Լեռնային Ղարաբաղում հակամարտության տևական կարգավորմանը։ Նա նաև ընդգծել է, որ պատվիրակության կազմում ընդգրկված դեմոկրատներ գործիչներ Ֆրենք Փալոնեն, հայկական արմատներ ունեցող Աննա Էշուն, Ջեյքի Սփիերը Հայաստանի շահերի համար երկար տարիների վեր գործունեություն ծավալող գործիչներ են։ Մեջբերում մեր պատվիրակությունն ակնկալում է ունենալ արդյունավետ հանդիպումներ, որոնք էլ ավելի կամրապնդեն Հայաստանի Հանրապետության հետ մեր գործընկերությունը և տարածաշրջանում առաջ կմղեն մեր արժեքներն ու շահերը, ասել է Փելոսին իր հայտարարության մեջ։ Քեզ մենակ տարբերանշանը պետք է կամերատմի կանելա թե просто դարձում ես process խտել չդե ծառի կլիության Ինչ հանդիպում։
Antonia. Չէ, հենց պետք չէ, Երեք բան։
Ալեն Սիմոնյանի։ Մի հատ ճիշտ ասեք ինձ, էլի ես ստեղ պրոմիկ եմ դնում։ Ճիշտեր դնել, ստեղից որ շղոտ չլինի, ճիշտ է։ Մի քիչ է ձայնը իջացնում եւ սասուն բաց արա։ Միացրած ենք Առաջին համարը։ Աղա այս դարը ստեղով անցկացնենք, թե չի անցնի, չի անցնի, միանը չի անցնի։ Ես առաջին հատ դրել եմ գարուն Հարգելի դիտողներ, րոպեներ անց Հայաստանի ազգային ժողովում կմեկնարկի խորհրդանի խոսնակ Ալեն Սիմոնյանի եւ ԱՄՆ ներկայացուցիչների պալատի խոսնակ Նենսի Փելոսիի համատեղ հայտարարությունը, սպասվում է նաեւ բրիֆինգ, կողմերը կպատասխանեն լրագրողների հարցերին։ Այսօր առավոտյան Նենսի Փելոսին Ծիծեռնակաբերդի հուշահամալիրում հարգանքի տուրք է մատուցել հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին։ Այս հանդիպումից հետո սպասվում է նաև, որ Փելոսին կհանդիպի Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Ավելի վաղ հաղորդագրություն էր տարածել Փելոսիի գրասենյակը, որում նշվում էր մեջբերեմ կոնգրեսի մեր պատվիրակության այցը Հայաստան հզոր խորհրդանիշն է Միացյալ Նահանգների հաստատական վճռականության ունենալ խաղաղ, բարեկեցիկ եւ ժողովրդավար Հայաստան եւ կայուն ու խաղաղ Կովկասյան տարածաշրջան։ Կառավարության առաջնորդների, քաղաքացիական հասարակության եւ անվտանգային մարմինների անդամների հետ աշխատանքային հանդիպումների ժամանակ մենք կհայտնենք ԱՄՆ-ի որպես ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահ եւ Հայաստանի երկար տարիների բարեկամ ուժեղ եւ շարունակվող աջակցությունը Լեռնային Ղարաբաղում հակամարտության տևական կարգավորմանը։ Նա նաեւ շեշտել է հայտարարության մեջ, որ պատվիրակությունն ակնկալում է ունենալ արդյունավետ հանդիպումներ, որոնք էլ ավելի կամրապնդեն Հայաստանի Հանրապետության հետ ԱՄՆ-ի գործընկերությունը եւ տարածաշրջանում առաջ կմղեն ԱՄՆ արժեքներն ու շահերը։ Ավելի ուշ Փելոսին ելույթ կունենա նաեւ Գաֆէսճեան արվեստի կենտրոնում։ Փելոսին Հայաստան է ժամանել Հայաստանի խորհրդանի ղեկավար Ալեն Սիմոնյանի հրավերով։ Հրավերը եղել է ավելի վաղ, բայց այն համընկավ սեպտեմբերի 13-ի 14-ի Ադրբեջանի կողմից Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ ռազմական ագրեսիայի օրերին։
Փելոսին իր Facebook-յան էջում ավելի վաղ գրել է մեջբերեմ մեր հիմնախնդիրները 1787-ի Սանդրության օրը ժողովրդավարությունը գերադասեցին բռնապետությունից։ Սերունդներով մենք պաշտպանել և պահպանել ենք այդ ընտրությունը։ Այսօր ԱՄՆ-ից մինչև Ուկրաինա, Թայվան և Հայաստան աշխարհը կանգնած է ժողովրդավարության և բռնապետության միջև ընտրության առաջ, և մենք պետք է նորից ընտրենք ժողովրդավարությունը։ Մեջբերման ավարտ։ Մեկ երկու ստուգում, մեկ երկու ստուգում։
Լար, բան չի սեղմելու, չէ՞ որ խոսի։ Ասա իջնում։ Հարգելի գործընկերներ, քիչ առաջ ավարտվեց մեր հանդիպումը ԱՄՆ ներկայացուցիչների պալատի խոսնակ Նենսի Փելոսիի հետ։ Քննարկեցինք տարածաշրջանային խնդիրներ, երկկողմ փոխգործակցության լայն շրջանակը։ Մեզ համար չափազանց կարևոր է այս ծանրագույն շրջանում Նենսի Փելոսիի այցը Հայաստան, ում աջակցությունը մենք մշտապես զգացել ենք ամենադժվարին եւ մեզ համար զգայուն հարցերում։ Հանդիպան ընթացքում խոսել ենք սեպտեմբերի 13-ին Ադրբեջանի կողմից Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ ռազմական ագրեսիայի մասին, տեղեկացրել են, որ ադրբեջանական զինուժը դաժան ռմբակոծությունները ենթարկել ոչ միայն Հայաստանի սահմանային դիրքերը, այլև բազմաթիվ բնակավայրեր ու քաղաքացիական ենթակառուցվածքներ, որի արդյունքում կան բազմաթիվ մարդկային կորուստներ։ Հստակ է, որ Ադրբեջանի ռազմաքաղաքական իշխանությունը օգտվում է այն հանգամանքից, որ միջազգային հանրության ուշադրությունը սևեռված է Ուկրաինայում տեղի ունեցողին, երախտապարտ ենք Միացյալ Նահանգներին իր կատարած ջանքերի համար ու միջնորդությամբ սեպտեմբերի 14-ին ձեռք է բերվել փխրուն զինադադարի համաձայնությունը։ Շնորհակալ ենք նաև ԱՄՆ իշխանությանը, մասնավորապես բազմաթիվ կոնգրեսականների Ադրբեջանի պատերազմական գործողությունների հասցեական գնահատական տալու համար։ ԱՄՆ ցանկացած օժանդակություն կենսական նշանակություն ունի մեր պետականության համար։ Կարծում ենք, որ հստակ պատժամիջոցները կարող են դառնալ ևս մեկ լծակ կանգնեցնելու Ադրբեջանի ծավալապաշտական նկրտումները եւ ավտորիտար պատերազմը ժողովրդավարության դեմ։ Հանդիպմանը ներկայացրել եմ նաև Հայաստանի Հանրապետության կողմից 2018 թվականի Թավշյա հեղափոխությունից հետո ժողովրդավարական ինստիտուտների եւ օրենքի գերակայության ամրապնդման գործում արձանագրված հետևողական առաջընթացը եւ իրականացվելիք քայլերը։ Անդրադարձել ենք հայ-ամերիկյան միջխորհրդարանական հարաբերությունների զարգացմանը ու քննարկել այդ ուղղությամբ համագործակցության ընդլայնման հեռանկարները։ Այս համատեքստում բարձր եմ գնահատում կոնգրեսի հայկական հարցերով հանձնախմբի գործունեությունը եւ իր առանցքային դերը երկկողմ կապերի ամրապնդման գործում։ ԱՄՆ կոնգրեսը շարունակաբար ապացուցել է, որ հանդիսանում է հուսալի գործընկեր եւ կարեւոր հարթակ, որտեղ փոխհմբռնման եւ իրական բարեկամության մթնոլորտում կարող են քննարկել Հայաստանին, Արցախին եւ հայ ժողովրդին վերաբերող բազմաթիվ հարցեր։ Քննարկել ենք նաեւ տարածաշրջանային խնդիրներ, ինչպես նաեւ երկկողմ համագործակցության առնչվող այլ հարցեր։
Երկուստեք կարևորում ենք ժողովրդավարական արժեքների միտված համատեղ օրակարգի շարունակական ընդլայնման անհրաժեշտությունը։ Շնորհակալություն։ Thank you very much, Mr. Speaker. Thank you for hosting our congressional delegation and for your commitment to strengthening the partnership between our two countries and between our two parliaments. Thank you for emphasizing that very important part of our visit was to continue our communication. It was my honor to host the speaker in the United States Capitol earlier this year, during which we discussed issues related to advancing democracy and security in Armenia. Being awarded the Order of Honor today was a privilege for me that I treasure. That happened at the museum. Now it is a great honor to be the first Speaker of the House, the highest ranking American ever, to visit Armenia, to travel to the Republic of Armenia, where we're continuing our dialogue. We just had a very productive meeting during which our dialogue reaffirmed our commitment, the commitment of the United States Congress to advancing security, economic development, and democratic institutions in Armenia and in the region. We discussed with pride the pride that Congress took in leading the way to secure the U.S. formal recognition of the Armenian genocide, which we did in legislation in 2019, which President Biden made official last year. We have been trying to do this in a bipartisan way in both houses of the Congress for a long time. Finally, we had a president who said he would sign the Armenian genocide resolution. We're grateful to President Biden for that and for inviting the Prime Minister to participate in the Democracy Summit earlier this year. Our meetings always have a particular focus on security. Again, we planned this trip before the assault on the sovereignty, the border of Armenia took place. So again, when we leave home, it's always about security. Our security, our mutual security, regional security, global security. Our meeting, again, had a particular importance to us because of the focus on security following the illegal and deadly attacks on us by the Azerbaijan on the Armenian territory. We strongly condemn those attacks, we in our delegation and on behalf of Congress, which threatens prospects for much-needed peace agreement. As the United States, which is an OSCE Minsk chair, has made long and clear there can be no military solution to the conflict. Our president is a co-chair of that. We continue to watch the situation closely, and we continue to support a negotiated, comprehensive, and sustainable settlement to all issues related to Nagorno-Karabakh conflict. I mentioned in the meeting earlier that for a long time now, decades, in the Congress, in a bipartisan way, we have tried to hold Turkey responsible, as well as Azerbaijan, for the conflict that exists in Nagorno-Karabakh. Before we open to questions, let me express my pride in traveling with three of the strongest champions of Armenia ever to serve in the Congress. Chairman Frank Pallone of New Jersey, Chair of the Energy and Commerce Committee, Congresswoman Jackie Spear of California, Chair of many committees, but two of importance on the House Armed Services Committee, the Chair of the Military Personnel Committee, and in Intelligence, the Chair of the Strategic Technologies and Advanced Research Subcommittee. Nobody chairs two subcommittees, but Jackie does. And Congresswoman Eshoo of California, former member of the Intelligence Committee, now Chair of the Health Subcommittee of Energy and Commerce. I give their leadership roles because of their standing that they have in the Congress is very respected. So their support of Armenia, in the case of Congresswoman Eshoo and Congresswoman Spear, it comes naturally to them as Armenian Americans, but it's intellectual in terms of strategic thinking
knowledge of what's going on and a commitment to supporting a strong and free Republic of Armenia. And as Californians, all three of us recognize that 40% of Armenian Americans are in California. So we feel this is a family visit for us because we're surrounded by not only their love of their heritage, but their great patriotism in America. Our meetings is one of the several important engagements that will continue to inform Congress's work. We learned a lot listening to the members of Parliament about the specificity of issues, and not only that, the challenges that they see we all face in this to strengthen our partnership with Armenia, advance our values and interests here in the region and globally. With that, Mr. Speaker, I thank you once again for your hospitality and for the opportunity to welcome you in Washington earlier this year and to continue our conversation over that period of time and now in person today. Thank you, Mr. Speaker. Thank you, Madam Speaker. So now we will have a couple of questions. Okay, can you please organize that? Հայաստանի հանրային հեռուստաընկերություն Անուշ Մուրադյան։ Տիկին Փելոսի, վերջին օրերին ամերիկացի պաշտոնյաները ընդունել են այն փաստը, որ Ադրբեջանը ներխուժել է Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածք։ Նորից եթե կարելի է։ We're just catching up now. Հայաստանի հանրային հեռուստաընկերություն Անուշ Մուրադյան։ Տիկին Փելոսի, վերջին օրերին ամերիկացի պաշտոնյաները ընդունել են այն փաստը, որ You coming? Do we have a problem? There were. Are you coming? Now I can hear you. Okay, go ahead. One more time, please. Now can I? Okay. We'll see. Are you translating? It's there. Yeah. There's no translation? Oh, there's no translation. So someone will translate, right? Okay. He said there's no translation. Huh? Armenian is such a beautiful language. I wish that I could be. Anna, can you translate for us? No, wait. We have a moderator, please. I'm sorry. We have a moderator. Let's wait. Is someone there translating? Let's try again. Okay, thank you. Հայաստանի հանրային հեռուստաընկերություն Անուշ Մուրադյան, Տիկին Փելոսի, վերջին օրերին ամերիկացի պաշտոնյաները ընդունել են այն փաստը, որ Ադրբեջանը ներխուժել է Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածք։ Իսկ պաշտոնական Բաքուն բազմիցս հայտարարել է իր նպատակի մասին Հայաստանի տարածքով միջանցք ստանալու մասին։ Ինչպիսին է պաշտոնական Վաշինգտոնի դիրքորոշումը Հայաստանի տարածքով միջանցք ստանալու ադրբեջանական նպատակին, եւ եթե դուք ընդունում եք, որ Ադրբեջանը ներխուժել է ՄԱԿ անդամ երկրի միջազգայինորեն ճանաչված տարածք, արդյոք կարելի է ակնկալել, որ դրան կհետևեն որոշակի գործողություններ, պատժամիջոցներ կամ նմանատիպ այլ գործողություններ։ Եվ պարոն Սիմոնյան, վերջին իրադարձությունների համատեքստում ադրբեջանական ագրեսիայի ինչ ակնկալիքներ ունի Հայաստանը Ամերիկայից։ Շնորհակալություն։ Well, as you saw, the immediate response from the United States was to stop the violence and to have a ceasefire. Our delegation, have been very outspoken in saying that this was initiated by the Azeris and that there has to be recognition of that and how that will stop. What we have been learning on this visit is some of the challenges that were presented by the so-called peace agreement coming from the conflict in resolution of the conflict in 2020, and how that may be contributing to the violence now on the part of the Azeris. But I promised my colleagues that they could respond to that question as well. Mr. Brown.
The House of Representatives has already introduced a resolution co-authored by all of us here that will say that we condemn the actions by Azerbaijan, that they must cease and desist. And I'm hopeful that we will take that resolution up soon. As to our commitment to Armenia, we will continue to support the integrity of the democracy of Armenia and the borders, and resist any effort to have those borders changed. Շնորհակալություն հարցի համար, նախ եւս մեկ անգամ ուզում եմ առիթից օգտվելով եւ այսքան լրագրողների ներկայությունից օգտվելով խնդրել եւ հորդորել դուրս բերել խոսակցության մեջից միջանցք արտահայտությունը։ Հայաստանի Հանրապետության ստորագրված կամ քննարկված փաստաթղթերի մեջ կա մի միջանցք եւ դա Լաչինի միջանցքն է։ Մնացած բոլոր հիշատակումները դրանք կամ սակարկումներ են կամ թույլ են բռնում այն քննարկումներին, որոնք որ կան եւ չեմ կարծում, որ ճիշտ է, որ մենք այդ քննարկումներին ուշ տանք։ Ինչ վերաբերում է ինչ է սպասում եւ ինչ աջակցության մասին է խոսքը, մենք սպասում ենք ժողովրդավարության, ինքնիշխանության եւ տարածքային ամբողջականության ուղղությամբ գործուն աջակցություն բոլոր հնարավոր ուղղություններով։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հրապարակորաթերթ Վահե Մակարյան։ Sorry. Տիկին Փելոսի, դուք պատմական այց եք ունեցել Հայաստան եւ հենց այս այցի շրջանակներում ընդամենը 1-2 օր առաջ Հայաստանի բարձրագույն իշխանություններից դժգոհության նոտաներ հղվեցին Ռուսաստանին եւ ՀԱՊԿ-ին, որովհետեւ ինչ որ չափով չէին բավարարել Հայաստանի իշխանությունների ակնկալիքները, Ռուսաստանի Դաշնությունը եւ ՀԱՊԿ-ն կապված վերջին պատերազմական գործողությունների Ադրբեջանի սանձազերծած պատերազմի հետ։ Չնայած որ հայտարարվեց, որ պատերազմը կանգնեցվել է Ռուսաստանի ջանքերով, սրան զուգահեռ ուզում եմ հարցնել, արդյոք Ամերիկան նպատակ ունի կամ ակնկալում է, որ Հայաստանը դուրս պետք է գա ՀԱՊԿ-ից եւ Ռուսաստանի ազդեցության գոտուց եւ ինչ է դրա դիմաց առաջարկում Ամերիկայի կառավարությունը Հայաստանի Հանրապետության, արդյոք պատրաստ է երաշխավորել Հայաստանի սուվերեն տարածքի, Հայաստանի սահմանների անվտանգությունը, ինչպես նաև Հայաստանի եւ Արցախի ժողովուրդների անվտանգությունը։ Շնորհակալություն։ Thank you so much for your very comprehensive question. Mr. Pallone, did you want to respond? I'll speak for myself and say, I don't want to speak for others. I say that we understand that Armenia is part of this security arrangement with Russia. No, we're not suggesting anything about that. What we're saying is that the United States is very concerned about Armenia's security. We want to do whatever we can to be more supportive of Armenia's security, and that we're going to work to see what can be done by the United States to help with Armenia's security, without reference to Russia or the Russian arrangement. Խնդրեմ, որպեսզի պարոն Փալոնը պատասխանի այս հարցին, պարոն Փալոնի պատասխանը, Հայաստանը մենք հասկանում ենք, որ անվտանգային այդ կազմակերպության մաս է Ռուսաստանի հետ, մենք դրա հետ կապված որևէ բան չենք ասում, սակայն այն ինչ մենք ասում ենք, դա այն է, որ Հայաստանի անվտանգության հետ կապված մենք մտահոգված ենք եւ ցանկանում ենք հնարավորինս ավելի աջակից լինել Հայաստանին այդ հարցում։ If I may just add to my colleagues' response, Armenia, the democracy in Armenia is a joy to the world. The Velvet Revolution was cheered globally, and that is something that was reinforced in the recent election, which was free and fair and recognized as such. So again, you're a good example to the transition to democracy. And we support that. As Mr. Pallone said, your interrelations with other
entities is up to Armenia to decide. But from our standpoint, from our standpoint, this territorial security and sovereignty of Armenia, the democracy of Armenia, is a value to us in America. And in our relationships with other countries in the mix here, we should be using our influence, our leverage, showing that Armenian democracy and sovereignty is a priority. Speaking from our side, not telling Armenia what they should be doing. It is interesting that they were disappointed that they got fact finders and not protection from that relationship, and we'll see what happens. We'll see what happens next. If I just may say, Congresswoman Spear mentioned the resolution of condemnation of a sorry invasion of Armenia that will be taken up soon in the Congress. I want to also add that she is leader on that with the chairman of the Intelligence Committee, Adam Schiff, who co-sponsored that resolution. But he was the lead sponsor on the Armenian genocide resolution. We all take great pride in the number of Americans in our district. He claims the most. He had the resolution. I want to pay tribute to him. Thank you. Ես ուզում եմ ավելացնել պարոն Փալոնի պատասխանին հետևյալը, ինչպես նշվեց Հայաստան leverage. I just But I think we have translation for the journalists already, right? No. Մենք ունենք թարգմանություն լրագրողների։ We have. What I said was that the democracy in Armenia is highly valued. Yeah, I remember everything, sorry. Ուրեմն Խոսնակ Փելոսին ասաց, որ Հայաստանի ժողովրդավարությունը դա մի բան է, որը ուրախությամբ են ընդունում ժողովրդավար աշխարհում եւ անչափ կարեւորում են Հայաստանի ժողովրդավարությունը եւ թեպետ Հայաստանի շփումները այլ կառույցների հետ այստեղ մենք որևէ ասելիք չունենք, ինչպես պարոն Փալոնը նշեց, սակայն Հայաստանի ժողովրդավարությունը, Հայաստանի ինքնիշխանությունը եւ Հայաստանի տարածքային ամբողջականությունը մեզ համար կարեւոր հարցեր են եւ մենք ցանկանում ենք այդ ուղղությամբ մեր գործուն աջակցությունը ունենալ։ Որոշումը Հայաստանն է կայացնում անշուշտ, մենք այստեղ մեր պատրաստակամության մասին կարող ենք խոսել եւ նաեւ Ջեքի Սփիրը նշեց, որ ընդունվում է դատապարտող նախագիծ է ներկայացված, որի համահեղինակը Ադամ Շիֆն է, Ադամ Շիֆը նաև ցեղասպանության բանաձևի համահեղինակներից մեկն է եւ Հայաստանի հանդեպ մենք մեր հանձնառությունը պահպանում ենք եւ հավատարիմ ենք այդ հանձնառությանը։ Մի քիչ մոտիկ էլի եթե կարելի է։ Ուզում եմ շարունակեմ գործընկերներիս հարցը։ Sorry. Սա վերջին հարցն է։ Okay. Ես ուզում եմ շարունակեմ գործընկերներիս հարցը եւ հասկանալ այնուամենայնիվ ինչ տեսակի աջակցություն Հայաստանը կարող է ակնկալել Ամերիկայից։ Ես մասնավորեցնեմ ռազմական աջակցություն Ամերիկան պատրաստ է տրամադրել Հայաստանին։ Well, first may I say that part of the value of our visit and the value of our discussions is to hear what, from your perspective, from Armenia's perspective, how we can be helpful. And that has been a good part of our discussions thus far. One particular thing that is more related to economy than to security, except that they're all related, is that the speaker asks us to support Armenia's steps that it is taking to be part of the Millennium Challenge, and that is a very big initiative for economic growth and fairness. So we did commit that we would work to help with that. On the defense side, we are listening to
rather than coming here and saying this is what we're prepared to do, we're listening to what the needs are. Congresswoman Nash, you want us to do this first? Մենք մեր այցի կարևորությունը եւ արժեքավորությունը նաեւ նրանում է, որ մենք այստեղ ենք լսելու, հասկանալու, թե ինչ կարող ենք անել, ինչ կարող է ակնկալվել մեզանից, տնտեսական անվտանգային հարցերով մենք այսօր խոսեցինք, մեր հանդիպման ժամանակ հազարամյակի մարտահրավերների ծրագրին Հայաստանի միանալու հնարավորության հարցը առաջ քաշվեց, պաշտպանության հարցերի շուրջ մեր համագործակցությունը, մենք այստեղ ենք, որպեսզի լսենք, հասկանանք, թե ինչ ակնկալիքներ եւ ինչ ցանկություններ կան. Thank you. I think that it's important to note that before we came to Armenia, that in the defense budget, that has increased for Armenia, as well as the funding for demining, which is essential as well. But all of our talks are to listen to the leadership and to be enlightened by the specific needs that we can go home and work on. A democracy is a very fragile thing. The American people are learning how fragile democracy is. So security and democracy go together. And as one of the great democracies of the world, as the speaker said, we rejoice in this democracy. We rejoice in this democracy, and for us, we will do everything to strengthen and care for her, that democracy, as you work internally to do so as well. Thank you, everyone. Կոնգրեսի մեր այս պատվիրակության այցից առաջ ուզում եմ նշել, որ պաշտպանական ֆինանսավորման մասով ավելացում էր կատարվել, նաև ականազերծման աշխատանքների համար հավելյալ ֆինանսավորում էր նախատեսվել, եւ ինչպես խոսնակը ժողովրդավարությունը շատ փխրուն է, եւ մենք ամերիկացիներս գիտակցում ենք ժողովրդավարության փխրունությունը, եւ ինչպես խոսնակը նշեց, մեր ժողովրդավարությունը մեծ ժողովրդավարությունը ուրախությամբ է ընդունում հայաստանյան ժողովրդավարությունը եւ ժողովրդավարությունը եւ անվտանգությունը այս երկուսը միասին պետք է լինեն եւ մենք կարևորում եւ շեշտադրում ենք այդ հարցերը. Thank you so much. Thank you, Congressman Meshew, Congresswoman Spear, Congressman Pallone. They're all chairs. Chair. May I just conclude by saying this? As each of our colleagues have said, the democracy in Armenia is a value to the world, a joy to the world. And congratulations for the success of the Velvet Revolution and the recent free and fair elections. We have to enlarge the issue, though, in security. What does security in Armenia mean to regional and global security? What does democracy in Armenia mean in the fight between democracy and autocracy, which is going on in the world now? In both cases, it means a great deal. And that's why, as Americans, when we talk about how can we be helpful, we'll be in very discreet ways. We want to be helpful in discreet ways. We also want to take the democracy and sovereignty of Armenia to a bigger arena when we talk about democracy versus autocracy, security, and liberty. At the beginning of our country, Benjamin Franklin was asked, what do we want, security or freedom? He said, you cannot have either unless you have both. So let's work to strengthen both when it comes to our relationship between the United States and Armenia. I yield back. Շնորհակալություն եմ հայտնում իմ գործընկերներ, կոնգրեսական նախագահներին եւ
Ես ուզում եմ նորից նշել, որ հայաստանյան ժողովրդավարությունը ուրախությամբ է ընդունում ուրախություն է ողջ աշխարհի առաջատար ժողովրդավարությունների համար եւ մենք սակայն միայն շնորհավորում ենք Հայաստանի ժողովրդավարության կապակցությամբ Թավշյա հեղափոխության վերջերս կայացած ազատ անկախ ընտրությունների առիթով եւ այդ ճանապարհին նաեւ անվտանգությունը կարևոր գործոն է եւ մեր երկրի նախագահը Բենջամին Ֆրանկլինը ասել էր ազատություն եւ ժողովրդավարություն առանց կամ մեկը կամ մյուսը չի կարող լինել, այս երկուսը պետք է միասին լինել եւ այստեղ նաեւ հաջորդ գործոնը պետք է ներառվի անվտանգությունը եւ այս բոլորը պետք է միասին կողք կողքի առաջ շարժվեն։ Շնորհակալություն Նարեկ Կիրակոսյան Factor TV հարցը սուղում եմ կոնգրեսի ներկայացուցիչների պալատի խոսնակին մենք Հայաստանում Երևանում գնահատվում է Ամերիկայի ջանքերը հայ-ադրբեջանական հարաբերությունների եւ ռազմական էսկալացիայի դատապարտման առումով եւ այն ներուժը որ ցուցաբերում է կարգավորման համար բայց հարց է առաջանում այնուհանդերձ ժողովրդավարությունն ու մարդկային արժեքները կարևորող Վաշինգտոնը ինչու Ալիևին չի պատժամիջոցների չի ենթարկում Հայաստանի Արցախի խաղաղ բնակիչներին ռազմական հանցագործությունների ճանապարհով կյանքից զրկելու համար եւ արդյոք հնարավոր է որ Ադրբեջանը եւս պատժամիջոցների ենթարկվի Well, as you know, what happened in the last week is recent and just more evidence of some of what we've been fighting for a long time, the treatment of Armenians in Nagorno-Karabakh, the treatment of holy sites, as well as the people there. So again, we're speaking from the standpoint of the Congress of the United States. Our president has been a proud supporter of Armenia in terms of the genocide resolution, in terms of the invitation to the summit, and we'll work together to see what the next steps may be. But what we'd like to see right away is a ceasefire, and of course a recognition of how this all came to be in the last week. Եվ այս վերջին զարգացումները դրանք դերևս վերջին շրջանում են, իսկ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի նկատմամբ վերաբերմունքի պատմական հուշակոթողների հանդեպ վերաբերմունքի հարցերը վաղուց ի վեր մեր ուշադրության կենտրոնում են եւ մեր երկրի նախագահը աջակցել է ցեղասպանության բանաձևի ընդունմանը, հրավիրել է Հայաստանին մասնակցել ժողովրդավարության գագաթնաժողովին եւ մենք շարունակելու ենք մեր այս երկար ճանապարհը աշխատելու այս հարցերի ուղղությամբ։ Շնորհակալություն հարգելի գործընկերներ, այսքանով մամուլի ասուլիսը ավարտենք։ Շնորհակալություն։ Թարգմանչական սարքերը խնդրում ենք վերադարձնել։